Գիտեք, թե ինչու եք ակամա հենվում ուրիշի մեքենային կամ միշտ ձգտում բարձրության։ Սա պարզապես սովորություն չէ, այլ գաղտնի իշխանության դրսևորում։ Մարդկության պատմության ընթացքում ֆիզիկական հպումն ու հասակը սեփականության անխոս խորհրդանիշներն են։ Երբ հենվում եք որևէ առարկայի, ենթագիտակցորեն այն դարձնում եք ձեր մարմնի շարունակությունը, հայտարարելով բացարձակ իրավունք։ Նույն կենսաբանական կանոնն է գործում հասակի դեպքում։ Հնագույն աստվածներն ապրում էին երկնքում, իսկ թագավորները բազմում բարձր գահերին։ Գիտնականները պարզել են, որ Wall Street-ում աշխատողների յուրաքանչյուր հավելյալ դյույմ հասակը բերում է հսկայական լրացուցիչ աշխատավարձ, քանի որ ենթագիտակցորեն նրանց վերագրում ենք ուժեղ առաջնորդի հատկանիշներ։ Լեհ մարդաբան Բոգուսլավ Պավլովսկին բացահայտել է իդեալական ամուսնության բանաձևը։ Տղամարդը պետք է կնոջից բարձր լինի ճիշտ 1,900-ական անգամ։ Եթե համամասնությունը խախտվում է, ինչպես Թոմ Քրուզի և Նիկոլ Քիդմանի դեպքում, բաժանումը դառնում է գրեթե անխուսափելի։ Ավելին, քաղաքական գործիչները հաճախ արհեստականորեն իջեցնում են ամբիոնի բարձրությունը տեսախցիկի առջև ավելի խոշոր երևալու համար։ Մենք անընդհատ ձգտում ենք սոցիալական հավասարության, սակայն մեր կենսաբանությունը հավերժ փորձում է բարձրանալ մյուսներից, ապացուցելով, որ մարդկային հարաբերություններն ընդամենը հասակի և թաքնված իշխանության լուր խաղեր են։ Անպայման տարածեք այս տեսանյութը և պահպանեք այն, որպեսզի միշտ հիշեք մարդկային հոգեբանության այս գաղտնիքները։